Տեխնոլոգիաները բարիք թե չարիք, Իլոն Մասկի, Հարարիի և այլոց կարծիքները։ Որքանով են գիտնականները, ձեռնարկատերերը ու խոշոր ընկերությունների գործադիր տնօրենները հավանություն տալիս տեխնոլոգիայի արագ զարգացմանը, ինչպես են նրանք տեսնում մեր ապագան և ինչպես են նրանք վերաբերում անձնական տվյալների գաղտնիությանը։ 168-ը ներկայացնում է տեխնոլավատեսների, տեխնոռեալիստների և տեխնոպեսիմիստների կարծիքները։ Ռեյ Կուրցվել, Google CTO, ֆուտուրիստ։ Ըստ Ռեյ Կուրցվելի, արհեստական բանականությունը այլմոլորակայինների արշավանք չէ Մարսից, դա մարդկային հնարամտության արդյունք է։ Ես հավատում եմ, որ տեխնոլոգիան ի վերջո ինտեգրվելու է մեր մարմիններին և ուղեղներին և կարող է օգնել մեր առողջությանը։ Օրինակ, մենք մեր նեոկորտեքսը կկապենք ամպի հետ, ինքներս մեզ ավելի խելացի կդարձնենք ու կստեղծենք նախկինում մեզ համար անհայտ գիտելիքների նոր տեսակներ։ Սա է ապագային տեսլականը, 2030 թվականի մեր զարգացման սցենարը։ Մենք մեքենաները դարձնում ենք ավելի խելացի ու դրանք օգնում են մեզ ընդլայնել մեր հնարավորությունները։ Արհեստական բանականության և մարդկային միաձուլման մեջ արմատական ոչինչ չկա, դա տեղի է ունենում հենց հիմա։ Այսօր աշխարհում չկա մեկ արհեստական բանականություն, բայց կան մոտ 3 միլիարդ հեռախոսներ, որոնք նույնպես արհեստական բանականություն են հանդիսանում, ասել է Կուրցվելը։ Պիտեր Դիմոնդիս, Zero Graffiti Corporation-ի գործադիր տնօրեն։ Ըստ Դիմանդիսի, մեր ստեղծած յուրաքանչյուր հզոր տեխնոլոգիա օգտագործվում է և լավ, և վատ նպատակներով։ Բայց նայեք տվյալներին երկար ժամանակ, որքան է նվազել սննդի արտադրության արժեքը մեկ անձի համար, որքան է ավելացել կյանքի տևողությունը։ Ես չեմ ասում, որ նոր տեխնոլոգիաների զարգացման հետ կապված խնդիրներ չեն լինի, բայց ընդհանուր առմամբ դրանք աշխարհը դարձնում են ավելի լավը։ Խոսքը միլիարդավոր մարդկանց կյանքի բարելավման մասին է, ովքեր գտնվում են կյանքի դժվարին իրավիճակներում գոյատևման եզրին։ Մինչև 2030 թվականը մեքենաների սեփականությունը կդառնա անցյալ, ձեր ավտոտնակը կվերածեք պահեստային ննջասենյակի, իսկ ճանապարհը վարդերի այգու։ Արհեստական ինտելեկտը կիմանա ձեր ժամանակացույցը, կտեսնի, թե ինչպես եք շարժվում և պատրաստում ինքնավար էլեկտրական մեքենա։ Քանի որ անցած գիշեր բավականաչափ չեք քնել, հետևի նստատեղին ձեզ համար մահճակալ կլինի, որպեսզի աշխատանքի ճանապարհին կարողանաք ազատվել ձեր քնի պակասից, ասել է Դիմանդիսը։ Միչիո Կակու, ամերիկացի տեսական ֆիզիկոս, գիտության ոլորտի ներկայացուցիչ և ֆուտուրիստ։ Ըստ Կակոյի, տեխնոլոգիայի կիրառման արդյունքում հասարակության օգուտները միշտ ավելի մեծ կլինեն, քան սպառնալիքները։ Համոզված եմ, որ թվային փոխակերպումը կօգնի վերացնել ժամանակակից կապիտալիզմի հակասությունները, հաղթահարել դրա անարդյունավետությունը, ազատվել տնտեսությունում միջնորդների առկայությունից, որոնք իրական արժեք չեն բերում ոչ բիզնես գործընթացներին, ոչ արտադրողին, ոչ սպառողին։ Թվային տեխնոլոգիաների օգնությամբ մարդիկ կարող են ինչ-որ առումով հասնել անմահության։ Հնարավոր կլինի օրինակ հավաքել այն ամենը, ինչ մենք գիտենք հայտնի մահացած մարդու մասին և նրա թվային անհատականությունը լրացնել իրատեսական հոլոգրաֆիկ պատկերով։ Կենդանի մարդու համար թվային անհատականություն ստեղծելը նույնիսկ ավելի հեշտ կլինի, կարդալով նրա ուղեղի տեղեկատվությունը և ստեղծելով վիրտուալ կրկնօրինակ, վստահ է Կակուն։ Իլոն Մասկ, ձեռնարկատեր, Տեսլայի և SpaceX-ի հիմնադիր։ Ինձ հետաքրքրում են այն բաները, որոնք փոխում են աշխարհը ու ազդում են ապագայի վրա, և հիանալի նոր տեխնոլոգիաները, որոնք դուք չեք տեսնում, ասում է Մասկը։ Ջեֆ Բեզոս, Ամազոնի հիմնադիր և գործադիր տնօրեն։ Երբ խոսքը վերաբերում է տիեզերքին, ես օգտագործում եմ իմ ռեսուրսները, մարդկանց հաջորդ սերնդին հնարավորություն ընձեռելով դինամիկ ձեռնարկատիրական բեկում կատարել այս տարածքում։ Կարծում եմ դա հնարավոր է և ես հավատում եմ, որ ես գիտեմ ինչպես ստեղծել այս ենթակառուցվածքը։ Ես ուզում եմ, որ հազարավոր ձեռներեցներ կարողանան զարմանալի բաներ անել տիեզերքում։ Դա անելու համար հարկավոր է զգալիորեն նվազեցնել երկրից այն կողմ մուտքի արժեքը։ Մանրածախարխրում 3 ամենակարևոր պայմաններն են՝ գտնվելու վայրը և գտնվելու վայրը։ Մեր սպառողական բիզնեսի համար 3 ամենակարևոր պայմաններն են տեխնոլոգիան ու տեխնոլոգիան, ասում է Բեզոսը։ Միխայել Կոկորիչ, Momentus Space-ի հիմնադիր և գործադիր տնօրեն։
Ես ինձ միշտ համարում եմ տեխնոլավատես։ Իմ կարծիքով միջնաժամկետ եւ երկարաժամկետ հեռանկարում տեխնոլոգիան մարդկային կյանքի եւ սոցիալական համակարգերի բարելավման ճանապարհին է, չնայած գաղտնիության եւ հնարավոր վնասների վերաբերյալ մտահոգություններին։ Օրինակ, երբ խոսքը վերաբերում է Չինաստանում ուйղուրների ցեղասպանությանը։ Տեխնոլոգիաները մեծ տեղ են գրավում իմ կյանքում, քանի որ ըստ էության դուք ապրում եք ինտերնետում, վիրտուալ աշխարհում, անկախ նրանից, թե ինչպես եք պաշտպանում ձեր անձնական տվյալները, դրանք դեռ բավականին հրապարակային են եւ անհնար է դրանք ամբողջությամբ թաքցնել, վստահ է Կոկորիչը։ Ռուսլան Ֆազլիև, ECWID եւ X-Cart էլեկտրոնային առևտրի հարթակների հիմնադիր։ Ըստ Ֆազլիևի մարդկային ամբողջ պատմությունը տեխնոօպտիմիզմի պատմություն է։ Այն, որ ես դեռ 40 տարեկան երիտասարդ եմ համարվում, հնարավոր է տեխնոլոգիայի շնորհիվ։ Այն, թե ինչպես ենք մենք այժմ շփվում, նույնպես տեխնոլոգիայի հետևանք է։ Այսօր մենք կարող ենք ցանկացած ապրանք ստանալ մեկ օրում, առանց տնից դուրս գալու։ Նախկինում չէինք համարձակվում երազել նման բանի մասին, բայց այժմ տեխնոլոգիաները աշխատում եւ մեր կյանքը բարելավում են ամեն օր, խնայելով մեր ժամանակային ռեսուրսը եւ տալով աննախադեպ ընտրության հնարավորություն։ Անձնական տվյալները կարևոր են եւ ես իհարկե ցանկանում եմ դրանք պահել հնարավորինս անվտանգ, բայց արդյունավետությունը ու արագությունը ավելի կարևոր են, քան անձնական տվյալների ստվերային պաշտպանությունը, որն ամեն դեպքում խոցելի է։ Եթե կարող եմ արագացնել գործընթացը, ես կիսում եմ իմ անձնական տվյալները առանց որևէ խնդրի։ Ինձ թվում է, որ GAFA Big 4-ի նման ընկերություններին Google, Amazon, Facebook, Apple կարելի է վստահել իրենց տվյալները։ Ես դեմ եմ տվյալների պաշտպանության ժամանակակից օրենքներին, նրանց փոխանցման մշտական համաձայնության պահանջները ստիպում են օգտվողին իր կյանքի ժամեր անցկացնել կտացնելով քուքիների հետ համաձայնագրերին եւ անձնական տվյալների օգտագործմանը։ Դա դանդաղեցնում է աշխատանքի ընթացքը, բայց իրականում ոչ մի կերպ չի օգնում եւ դժվար թե իսկապես ձեզ փրկի դրանց արտահոսքից։ Այն կուրությունը զարգացնում հաստատման երկխոսությունների նկատմամբ։ Անձնական տվյալների պաշտպանության նման մեխանիզմները անգրագետ են եւ անօգուտ։ Դրանք միջամտում են միայն օգտագործողի աշխատանքին ինտերնետում, կարծում է Ռուսլան Ֆազլիևը։ Ֆրանցիսկոս Պապ։ Ըստ Ֆրանցիսկոս Պապի, սոցիալական մեդիան կարող է նպաստել հասարակության բարեկեցությանը, բայց կարող է հանգեցնել նաև անհատների ու խմբերի բևեռացման եւ բաժանման։ Ինտերնետը կարող է օգտագործվել առողջ եւ համագործակցող հասարակություն կառուցելու համար։ Սոցիալական մեդիան կարող է նպաստել հասարակության բարեկեցությանը, բայց կարող է հանգեցնել նաեւ անհատների ու խմբերի բևեռացման ու բաժանման։ Այսինքն ժամանակակից հաղորդակցությունը Աստծո պարգևն է, որը մեծ պատասխանատվություն է ենթադրում։ Եթե տեխնոլոգիական առաջընթացը դառնա ընդհանուր բարիքի թշնամին, դա կհանգեցնի հետընթացի, բարբարոսության մի ձևի, որը թելադրված է ամենաուժեղների ուժով։ Ընդհանուր բարիքը չի կարող առանձնացվել յուրաքանչյուր մարդու հատուկ բարիքից, ասում է Ֆրանցիսկոս Պապը։ Յուվալ Նոյ Հարարի, ֆուտուրիստ գրող։ Ըստ Հարարիի, ավտոմատացումը շուտով կկործանի միլիոնավոր աշխատատեղեր։ Իհարկե, նոր մասնագիտությունները կզբաղեցնեն նրանց տեղը, սակայն դեռ հայտնի չէ, արդյոք մարդիկ կկարողանան արագ տիրապետել անհրաժեշտ հմտություններին։ Ես չեմ փորձում կասեցնել տեխնոլոգիական առաջընթացը, փոխարենը փորձում եմ ավելի արագ վազել։ Եթե Amazon-ը ձեզ ավելի լավ է ճանաչում, քան դուք ինքներդ եք ճանաչում, ապա խաղը ավարտված է։ Արհեստական բանականությունը վախեցնում է շատերին, քանի որ նրանք չեն հավատում, որ այն ենթարկվող կմնա։ Գիտաֆանտաստիկան մեծապես որոշում է այն հնարավորությունը, որ համակարգիչները կամ ռոբոտները գիտակցություն ունենան եւ շուտով նրանք կփորձեն սպանել բոլոր մարդկանց։ Իրականում քիչ հիմքեր կան ենթադրելու, որ արհեստական ինտելեկտը զարգացնելու դեպքում գիտակցությունը հավանաբար միշտ ենթարկվելու է մարդկանց եւ երբեք չի ապստամբելու։ Այն նման չէ այլ գործիքների եւ զենքերի, այն անշուտ թույլ կտա արդեն իսկ զորեակներին ել ավելի ամրապնդել իրենց իշխանությունը, վստահ է Հարարին։ Նիկոլաս Քար, ամերիկացի գրող, Կալիֆոռնիայի համալսարանի պրոֆեսոր։ Ըստ Քարի, երբ անհասկանալի տեխնոլոգիան դառնում է անտեսանելի, պետք է զգուշանալ։ Եթե ուշադիր չլինենք, մտավոր աշխատանքի ավտոմատացումը, փոխելով մտավոր գործունեության բնույթը եւ ուղղությունը, ի վերջո կարող է ոչնչացնել հենց մշակույթի հիմքերից մեկը՝ աշխարհի մասին սովորելու մեր ցանկությունը։ Այս պահին ենթադրություններն ու մտադրությունները ներթափանցում են մեր սեփական ցանկությունների եւ գործողությունների մեջ։ Մենք այլևս չգիտենք, ծրագրաշարը մեզ օգնում է, թե վերահսկում է մեզ։ Մենք վարում ենք, բայց չենք կարող վստահ լինել, թե ով է իրականում վարում, ասում է Քարը։
Յորան Լանիեր, ֆուտուրիստ, կենսաչափության ու տվյալների արտացոլման գիտնական։ Թվային մշակույթի նկատմամբ այն մոտեցումը, որը ես ատում եմ, իսկապես կդարձնի աշխարհի բոլոր գրքերը մեկ, ինչպես առաջարկեց Քևին Քելի։ Սա կարող է սկսվել արդեն հաջորդ տասնամյակում։ Google-ն ու այլ ընկերություններն նախ գրքերը կփնտրեն անպայն ծառայությունների մեջ մշակութային թվայնացման Մանհեթենի ծրագրի շրջանակներում։ Հաճախ մենք չգիտենք, թե որտեղից է մեջբերված լուրը, ով է գրել մեկնաբանությունը կամ ով է պատրաստել տեսանյութը։ Այս միտումը շարունակվելու դեպքում մեզ կդարձնի միջնադարյան կրոնական կայսրությունների կամ Հյուսիսային Կորեայի մեկ գրքի հասարակություն, նշել է Լանիերը։